Բարև ձեզ, սիրելի հայր մակիցներ, ես հիմա վերադառնում եմ Վարդենիսի տարածաշրջանից, որտեղ տեղում ծանոթացա իրադրությանը, սահմանային իրադրությանը, մասնավորապես Կուտ գյուղի հատվածում, և հիմա ուզում եմ տպավորությունները սկսել, գնահատականները սկսել, և նաև իհարկե որ կարևոր է իրադրության հնարավոր զարգացումների և ի վերջո նաև լուծման ուղիներ առաջարկել։ Նախ իրադրությունը լարված է, չեմ կարող սա հիթակցնել։ Ինչու է լարված իրադրությունը, որովհետև երբ որ ադրբեջանական զինված ուժերի որոշ ստորաբաժանումներ մուտք են գործել մեր տարածք, մեր զինված ուժերի ստորաբաժանումները, այսպես ասած, նրանց առաջխաղացումը կանգնեցրել են և դեմ դիմաց կանգնել են։ Հիմա այս օրերի ընթացքում գիտեք նաև այդ տեսանյութեր և այլն մի դրվագում մերոնք են հետ հրել նրանց, մեկ այլ դրվագում նրանք նորից փորձել են մերոնց հետ հրել, և այնպես է ստացվել, որ մեր հիմա մեր և Ադրբեջանի զինվորները այսպես շատ իրար մեջ սենց հյուսվել են այդ գործողությունների արդյունքում, ընդ որում դա վերաբերվում է ոչ միայն երկրորդ բանակային կորպուսի հատվածին, այլև առաջին բանակային կորպուսի հատվածին։ Եվ հիմա ասենք տեղ կա, որ ուղղակի արդեն մի շաբաթից ավելի, ասես դեմ դիմաց ուղղակի կանգնած են, և բնականաբար այդտեղ լարումը մեծանում է, և լինում են միջադեպեր, և բնականաբար փոխադարձաբար մեր զինվորները բնականաբար փորձում են ոչ և կասեցնել։ Սա առաջին արձանագրումը, այդ հանգամանքի բերումով իրավիճակը լարված է և պայթունավտանք։ Երկրորդ գործոնը, որի մասին ուզում եմ խոսել, հետևյալն է, որ մեր զինված ուժերը, մեր բանակը, մեր զինվորները, սպաները, գեներալները շատ ուժեղ ճնշման տակ են։ Հիմա մի կողմից ճնշումը հետևյալն է, թե ինչու գործողություններ չեն անում, ասենք ինչու հակահաբեկչական գործողություն չեն սկսում, մյուս կողմից ճնշումը այն է, որ ցանկացած գործողություն իհարկե ինքը զուգորդվում է հաջողությամբ և անհաջողությամբ։